շատ կոհ ենք, շատ մեծ ոգևորություն կա եւ շատ մեծ սպասելիքներ ունենք։ Պատրաստ ենք կանգնել նրա եւ նրա նմանների կողքին։ Ես ինքս մեծ հույսեր եմ կապում Արման Սահակյանի հետ։ Ես համոզված եմ եւ վստահ եմ, որ մեր Գյումրուն ինքը սկալի ինչ որ աջակցություններ կանի։ Ինձ համար ընդհանրապես ինքը որպես մարդ, իր տեսակը ինձ համար շատ հետաքրքիր է, մարդ, որը երբեք խոսումներ չի տալիս, ու անտատ ես նայում եմ իր քարոզարշավը, եւ երեք միամիտ լսեցի Նոր Ախուրյանին ինքը խոստում տվեց ու ասաց, որ առաջի խոսումն է, որ տալիս է, ուստի թվում է, որ ինչքան քիչ է խոսում, այնքան ավելի խելքը նրա, շատ ավելի շատ է։ Ես ծանոթացել եմ Արման Սահակյանի ներկայացրած ծրագրին ու գտնում եմ, որ մեր տարածաշրջանի, մեր քաղաքի համար ինքը շատ արժանի թեկնածու է, որովհետև չնայած իրեն երիտասարդ տարիքին, ինքը կարող ուժա, շատ խելացի, խորը գիտելիքներ ունի, ու ամենակարևորը, որ ինքը շատ համեստ է, իսկ եթե մարդը համեստ է, նշանակում է հավատ է ներշնչում, իսկ եթե հավատում եմ, ուրեմն նաև վստահում եմ, անկասկած ես իմ ձայնը տալու եմ Արման Սահակյանի օգտին, որովհետև հավատում եմ նրա եւ խոսքին եւ գործին։ Իմ անձնական կարծիքն է, որ այս տարիքում ինքը կարողացել է ունեցել այս կան ճանապարհ անցնել, հաջողություններ ունենալ։ Եթե այս անձնական այս ունեցած հաջողությունները իր անձնական ներդրումը, որ այս տարիքում հասել է այս կան բանի, դրա մի 10%-ը, որ ներդնի հայ ժողովրդի համար, թե կուզում էր ընդրատարածքի համար, դա բավականին օգտակար աշխատանք կլինի։ Հիմա կարող ասեք, թե 4 օր եք շփվել, մի շաբաթ եք շփվել, արդեն եզակացություն է։ Այո, կարող եմ ասել, որովհետև ես 4 օրվա մեջ, մի շաբաթվա մեջ տեսա այն մարդուն, որը մեր համայնքի պետք է։ Ցեղ չշպրտելու, ոչ մեկին չվարկաբերելու, ոչ մեկի համասին վատ չխոսալով, ինքը կաբացուցի եւ ապացուցեց, որ իրոք մեր գյուղի պատրաստումն է։ Ես որպես համայնքի ղեկավար ամենայն պատասխանատվությամբ հայտարարում եմ, որ մեր համայնքը ամբողջովին իրեն ուժը, հնարավորությունը ցույց կտա ընդրության օր դեկտեմբերի 2-ին կկանգնի Արման Սահակյանի կողքին, որովհետև մենք համայնքը ամբողջությամբ տեսավ Արման Սահակյանի ով լինել է, ինչ հնարավորություններ ունի մեր խնդիրներ հասցնելու դեպի վերև։ Ինքը բավականին արդեն Գյումրի քաղաքի համար աշխատանք է տարել ու հույսով ենք, որ ինքը հետագայում իր աշխատանքները էլ ավելի կընթարցակի, էլ ավելի կշարունակի, հատկապես այս ընդրատարածքի համար, որ ինքը արդեն շատ լավ տեսնում է ինչ վիճակ են գտնվում, ու սոցիալական հարցեր, եթե հնարավորի չափ, իր սահմանների չափ, ինչ որ հնարավոր է, որ լուծի։ Ապշելու մարդ է, ասեմ, որ մարդկային կաթի, գիտեք ինչ, մենք տեսել ենք լավ խոսողներ, շատ խոսողներ, տեսել ենք բան, այնպես սիրուն բաներ ասողներ, այս մարդը, ասում եմ մարդ, կանեմ կգնահատեք, իսկ այդ տեսակ մարդու կարոտ ենք մենք հիմա։ Պարոն Սահակյանին նախապես ճանաչելով եւ բազմիցս լսելով նրա մասին կարծիքները, հույս ունենք եւ վարյանից չեն կասկածում, որ նրա անդրվելու դեպքում Գյումրին ունենա շահագրգիռ անձ, որին կհետաքրքրեն Գյումրիի այսպես բազմաչարչար հարցերը իրենց բոլոր իրատեսական լուծումներով։ Իրեն համեստությամբ, իրեն աշխատանքով նա, այո, պետք է նա լինի պատգամավոր, որ ժողովրդի ամեն հարցերը նա արդեն առավել եւս շատ է լուծե, հիմա էլ նա էլ կարող է, ես հույս ունեմ պատգամավոր ընտրվելուց հետո նա ժողովրդի կողքին է։ Անպայման իմ ձայնս արդեն համարյոր տված է։ Մինչ այս հանդիպումն էլ մեծ հավատ կա իրեն նկատմամբ, ուստի եւ ժողովուրդը մեծ հավատով, մեծ սպասելիքներով սպասում է լավ գործերի կատարման ու կարծում եմ, որ անպայմանորեն կընտրի։ Լսել եմ իր մասին, որ ինքը միշտ լավ բարի գործեր է կատարել, ինքը մտածելու ոչ մի խնդիր չունի, ինքը առաջադրված է ու անցած է արդեն որպես ազգային ժողովի պատգամավոր։ Եթե այդ մարդը ընտանուր ժողովրդի ներկայությամբ ոչ մի բան չի խոստացել, ուրեմն բերկատու ծառի գլուխը միշտ խոնարհ է, այդ ուրիշ մի բանը կստացվի, դրա համար եմ վստահում ես նրան, ազիճը։ Մարդը կործանող, մարդը երևում, ճիշտ է, շատ ենք լսել իր մասին ու լավ բաներ ենք իմացել իրան։ Մենք մեր ցայնը տվողն ենք։ Համակրում եմ Սահակյանին, շատ լավ է աշխատում, հետո իր կադրած աշխատանքը արդեն Գյումրիում բոլոր գիտեն, դրա համար մենք երկիր ենք այսօր իրեն սատարելու։ Ժողովրդին կոչ եմ անում անպայման ընտրեն Արման Սահակյանին, մենք կպարզենանք Արման Սահակյանով եւ իրեն աշխատանքով կցկտենք, օգնել նրան աշխատանքի մեջ։ Ես կոչ կանեմ, որ բոլորդ ընտրեք Արման Սահակյանին,
քանի որ ինքը աշխատում է մեր քաղաքի մեր երեխաների համար։